Փարեվց ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Սամոսատ քաղաքին մեջ հայտնաբերվել է հռոմեական ժամանակաշրջանի ժայռային բարձրական թագ։ Հոկտեմբերի 6-ին Երևանի մեջ կմեկնարկե WCIT 2019 համաժողովը և Հոբելյանական 15-րդ Digitech Expo ցուցահանդեսը։ Հասավանդի Հայաստան հիմնադրամի ձրակիրներ ու շրջանագեն ներս Արցախի Հանրապետության տարբեր շրջաններ գործողվեր են շուրջ 30 ուսուցիչ։ Հունաստանը մեղատրել է Անկարային եվրոպակախտածներու ճգնաժամը իր նպատակներուն ծայրացնելու մեջ։ Եվրոմիությունը կքննարկե Թուրքիո թեմ բաժամիջոցներ կիրառելու հարցը։ Լույս տեսերը Հովիկ Չարախչյանի անժամանակ գիրքը։ Արևմտյան Հայաստանի Ադըյաման Քավարի Կադայի շրջանին քյուղացիներու գոմ է գտնվել հռոմեական ժամանակաշրջանին պատկանող 8-տոն գշրող ժայռային բարձրական թագ, որ կպատկերը բաժանում։ Ժայռափեգորը դիտելու համար 6 ամսվա ընթացքին այցելել է 50,000 մարդ։ Քյուղացիները, ովքեր հայտնաբերել են ժայռափեգորը, հայտնել են Սամոսադի թանգարանի դնորինության։ Ժայռի վրա քանդակված են դղամարդ և գին։ Մասնակիցները կատարված ուսումնասիրություն են, հետո բարձր են, որ ժայռապատկերը կնկարագրի մահացած կնոջը հրաժեշտվող ամուսինին։ 8 տոն գշրող ժայռը Փերնան Փարցիչի օգնությամբ բռնվել են Փենադարի մեջ և բերվել է Սամոսադի թանգարան, անդեղադրվել է թանգարանի բարդեզին մեջ նախապատրաստված տարածքին և բացվել է այցելուների համար։ ԴԴ ոլորտի խոսորակույն միջոցառում համարվող տեղեկատվական տեխնոլոգիաներու համաշխարհային համաժողովին WCIT 2019 զուգահեռ տեղի ունենա Digitech Expo 2019 Հոբելյանական 15-րդ ցուցահանդեսը։ WCIT-ի մասնակիցները հնարավորություն կունենան Մերգելյան ինստիտուտի տարածքին տեսնել հայկական տեխնոլոգիական ընկերություններու արտադրանքը։ Այս երկու իրադարձությունները հոկտեմբերի 6-9 Երևանը կդարձնեն տեղեկատվական տեխնոլոգիաներու մայրաքաղաք, հնարավորություն ընձեռնելով ավելի ճանաչելի դարձնելու Հայաստանը տեխնոլոգիական աշխարհին։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությունը վարպետաբար ցեզի կներկայացնե WCIT 2019 և Digitech Expo-ի միջոցառումները։ Հասավանդի Հայաստան գրթական հիմնադրամի ծրագիրներուն շրջանագեն ներս Արցախի Հանրապետության տարբեր շրջաններ գործողվեր են շուրջ 30 ուսուցիչ, նախորդ տարվա 17-ին փոխարեն։ Արցախ պրեսի թղթակիցի հաղորդմամբ այսօր մասին Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի հետ հանդիպում են ԵԿՍՀ-ի Հասավանդի Հայաստան գրթական հիմնադրամի տարածաշրջանային ղեկավար Արմեն Հովանիսյանը։ Անոր խոսքով ուսուցիչներուն մեծ մասը գտասավանդեք Կաշաթաղի շրջանին։ Դասավանդի Հայաստան գրթական հիմնադրամի ուսուցիչներու կողմէ իրականացվին զարգացման տարբեր ծրագիրներ, որոնք կնան առնչվիլ ընկերային ցերնարգության գործնեության, ինչպես նաև մշակութային կետրոնի կամ գրթական միջավայրի բարեփոխման։ Այս ամենը նախատրյալներ են, որոնք կրթությունը պիտի դարձնեն ավելի արդյունավետ, ավելցուցեր է Հովանիսյանը։ Հունաստանի վարչապետ Գիրագոս Միցոտակիսը Թուրքիային մեղատրել է այն բանով, որ վերջինս կօգտագործե եվրոպակախտածներու ճգնաժամը իր նպատակներուն համար, հայտարարելով, որ Անկարան կրնա և պետք է վերահսկե քաղաքտականներուն հոսքը մայրացամաք, կդեղեկացնե AFP-ին։ Թուրքիան պետք է պատասխանատվությունը ստանցնե։ Անհոսքերը վերահսկելու հնարավորություն ունի Էգեյան ծովին մեջ։ Դպավորություն կստեղծվի, որ Թուրքիան կօգտագործի այդ խնդիրը իր սեփական աշխարհակահաղական նպատակներուն համար սերե ան։ Գիրագոս Միցոտակիսի խոսքով առհասարակ տնտեսական մասնակցության դեր քաղաքական ներկուքան ոչ թե փախստականներ։ Եվրոպական միությունը կքննարկի Թուրքիո նկատմամբ բաժամիջոցներ կիրառելու հարցը Կիպրոսի տնտեսական տարածքին Անկարայի հորատման գործնեության պատճառով։ Այսօր մասին կհայտնի ԴԱՍ-ը հղումնելով Եվրամիության միջպետական ծառայության հայտարարության։ Թուրքիո նկատմամբ բաժամիջոցներու գիրառման հարցը ընդգրկված է Եվրոպական միության խորհրդի հոկտեմբեր 14-ին Լյուքսեմբուրգի մեջ կայանալիք նիստի օրագարկին։ Այս հարցին շուրջ հոկտեմբերի 4-ին հերախոսազրույցի ընթացքին որոշում կայացուցել են Եվրոպայի թիվանակիտության ղեկավար Ֆեդերիկա Մոգերինին և Կիպրոսի արտաքին գործոց նախարար Նիկոսոմ Քրիստո Տուտիլիսը։ Խաչադուր Ափովյանի, Վահան Դերյանի, Պետրոս Թուրյանի, Լև Դոլստոյի, Մաքսիմ Գորկի և այլ մեծերու կյանքին ու գործնեության վերաբերող բազմաթիվ հետաքրքիր փաստեր, որոնք հայտնի չեն հանրության լայն շրջանագին, դեղ կդրեն քրող, քրականաքեդ, լրագրող Հովիկ Չարախչյանի անժամանակ գիրքին մեջ, որուն շնորհանդեսը տեղի ունեցավ հոկտեմբերի 4-ին Թարան քրախանութեն ներս։ Արմեն Պրեսի հաղորդման բան ժամանակը Թարակ հրադարակչության ժամանակ Մատենաշարի առաջին գիրքն է։ Հեղինակը հագիշ ներկայացուց գիրքին մեջ տեղի գտած պատմությունները։ Այնտեղ գա պատմությունը այն մասին, որ հայկական ատոմային էլեկտրակայանին 80-ականներուն մեծ վթար տեղի ունեցել է, որ գրնար լուրջ հետևանքներ ունենալ, բայց գտնվեր են մարդիկ, որոնք փրկեր են թե ատոմակայանը և թե Հայաստանը։
Չարխչյանի խոսքով շատ քիչ էր եկի դենասոր մասին։ Հեղինական տրատարծերը նաև Վահանդերյանի Էջմիածնի քանցերը բրկելուն, Չարենցի և Թերենիկ Դեմիրճյանի աղջիկ բացնելու և այլ պատմություններով։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք Դնչերե համույթ Կարնո Քոչարի։ Սարվաճան փոխտական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։